բարև ձեզ սիրելի բարեկամներ, արցան Սարավոտի եթերում դեմարդեմ հաղորդաշարն է, եւ այսօր իմ զրուցակիցներն են ազգային անվտանգության պետական վարչության պետի նախկին տեղակալ գրող Գուրգեն Եղեզյանը, շնորհակալություն, եւ իրավապաշտ պան Վարդան Հարությունյանը, շնորհակալ եմ։ Թեման, ում, ինչպես եւ ինչի համար է հավաքագրում ազգային անվտանգությունը վերջին իրադարձությունների լույսի տակ։ Դուք կարող եք ձեր հարցերը ուղարկել Facebook-ի image-ով, ինչպես նաև Արցանց Արավոտի image-ով, որպես մեկնաբանություն։ Եվ այսպես դուք երկուսն էլ հավանաբար լսել եք կամ շարադրանքն եք ուրեմն կարդացել այն ձայնագրության, որի մասին, հա, որ երիտասարդ, երկու երիտասարդ խոսում են, մեկը լրագրող է, մյուսը պարզ չի, թե ով է։ Արդյոք դուք կարող եք պնդել, որ դա հավաքագրման փորձ է եւ դա անում է ազգային անվտանգության աշխատակիցը։ Ոչ, ես այդ ձայնագրությամբ չեմ կարող ասել, որ դա փորձ էր։ Մենք չենք իմանում աշխատակից ու աշխատակից չէր։ Եվ ենթադրությունների վրա հիմնված, ինչ որ մի բան ասել այդ առումով, գիտեմ, որ հարկի չի։ Ուղղակի մի բան կա, եթե խոսքը վերաբերում ընդհանրապես հավաքագրմանը, ես ասել եմ կարծիքը, որ չկա պետություն, որը հավաքագրում չի անում։ Եվ ասեմ ձեզ մի դասական օրինակ, ուղղակի ճիշտ ասած, այդ գալուց առաջ մտաբերեցի մի քանի օր հետաքրքիր օրինակներ հավաքագրման, թե հավաքագրումը ինչպես են, օրինակ, մի հավաքագրումով, ասենք թե երկիր կործանվեց խորհրդային միսիոնը, երբ որ մեկին հավաքագրեցին, ո՞մ էր հավաքա, Գորբաչովին, հավանական է, այս մի Գորբի անով մեկին։ Հիմա այս պարագայում ես կարող եմ ասել, որ ասենք ես հավաքագրում գիտեմ, այ վերջերս պարզվեց, որ Միացյալ Նահանգների հատուկ ծառայությունները հավաքագրել են BND-ի սպայ, այսինքն դա իրենց արտաքին հետախուզությունն է, արտաքին հետախուզության սպայն է հավաքագրել Գերմանիայի, որ երկրի, հա, Գերմանիայի, դե մենք գիտենք, որ դրանից առաջ իհայտ եկա մի սարսափել իրողություն, երբ որ լսում էին առաջի դեմքի հեռախոսը Գերմանիայում Մերկելի, շատ լավ, ինչևից է մի տեսակ, այս երիտասարդների խոսակցությունը ինչ էր, այ այս ուղղակի այն մի կավարտեմ, դուք տեսեք, դա բարեկամ երկիրը բարեկամ երկրի մեջ հավաքագրում անցկացնում, ես չեմ կարողացել գործակալական իրոք այդ հավաքագրումը կատարվել թե չի կատարվել, որտեվ չենք իմանում աշխատողը թե աշխատող չի, տվյալ անձը ծայնագրության մեջ, բայց տեսեք, որ նույնիսկ բարեկամ երկրում հավաքագրումներ են կատարում, մենք պետք է որ չխորշանք, թե ինչու է մեկը մյուսին հավաքագրել, երկիրը պետք է նման բան լինի, հա, այսօր արդյոք այդ խոսակցությունը հավաքագրում է, դե ես էլ չեմ կարող պնդել դա հավաքագրում էր թե չէ, ամենայն հավանականությամբ հավաքագրում էր, ես հակված եմ այդ կարծելու, բայց դա ապացույցներ են պետք դրա համար, որպեսզի 100% անոնց հայտարարվի, բայց խնդիրը նույնիսկ այդ ձայնագրությունը չի։ Իհարկե ճիշտ է, աշխարհի բոլոր հատուկ ծառայությունները զբաղված են հավաքագրմամբ եւ զբաղվում են, եթե նրանք չզբաղվում են դրանով, այդ հատուկ ծառայությունները ուղղակի գոյություն ունենալ չեն կարողանում։ Այլ խնդիր է, թե ինչ նպատակով, ինչ գործառույթներով են նրանք հավաքագրում, ինչի համար են հավաքագրում։ Օրինակ Հայաստանի, անկախ Հայաստանի Հանրապետությունում զբաղվել հավաքագրմամբ օրինական գործող կուսակցություններում, նրանց վարչությունների անդամներին հավաքագրել, նրանց անդամներին հավաքագրել, որպեսզի հատուկ ծառայությունները կարողանան խառնվել քաղաքական գործընթացներին, որպեսզի հատուկ ծառայությունները կարողանան կառավար ինչ ընդդիմադիր շարժումներում մարտիկ ունենալ, իրավապաշտպանների շրջանում մարտիկ ունենալ, հավաքագրել այդ շրջանակներից մարդկանց, դա չի կարելի, դա օրենքով արգելված է, եւ Հայաստանի Հանրապետության հատուկ ծառայությունների խնդիրն է ընդամենը Հայաստանի ազգային անվտանգությունն ապահովելը, նրանք պետք է զբաղվեն Հայաստանի պետության պաշտպանությամբ, ոչ թե մի կուսակցությունում ունենալ գործակալ կամ մեկ այլ հասարակական շարժման մեջ ունենալ գործակալ։ Ինչ վերաբերում է գործակալ ունենալու, այստեղ ես ուզում եմ տարանջատում մտցնենք։ Գոյություն ունեն մարդիկ, ովքեր որ զբաղվում են աշխատում են պետական անվտանգության շրջանակներում, պետական անվտանգության համար, դա մի բան է։ Մի այլ բան է, երբ որ մենք խոսում ենք հարաբերական, օրինակ ես հաճախ ասում եմ գործակալ, ես խոսքը վերաբերում եմ այն մատնիչներին, ովքեր զբաղված են մատնագրեր գրելով, երբ որ մենք ասում ենք, իհարկե կան, այս փորձը դրա սրան փորձում էին դարձնել մատնիչ ուղղակի, այսինքն դա բոլոր նորմալ հասարակությունների մեջ, բոլոր նորմալ մարդկանց կողմից դատապարտելի է, իսկ ինչ վերաբերում է պետական անվտանգության այդ շրջանակների հետ թեմայով, ոչինչ չենք ասում մենք ասում ենք, որ չի կարելի
օրինական գործող, օրենքի շրջանակներում գործող եւ գրանցված կուսակցության մեջ հավաքագրում կատարել եւ կազմակերպել եւ ԿԳԲ-ի 5-րդ վարչությունը լուծարվել է։ Հենց մենակ այդ պատճառով, որովհետեւ քաղաքական հետապնդում չի կարելի իրականացնել։ Համաձայն եք։ Գաղափարական, չէ, իհարկե համաձայն եմ միանշանակ, որ քաղաքական հետապնդում իրականացնելը դա ամուսնության վերածումը ուղիղ ժանդարմիա վերածում եւ այդ ժանդարմեն ժանդարմը, որին ցանկացած տձև բան կարելի է սпасել։ Բայց ինչ վերաբերում է սեքսոտներին, հա, ստուկաչներին, հա, ստուկաչը մի քիչ այլ բան, ստուկաչը առաջացել է 18 թվականին, երբ որ ծորենը պահում էին գյուղացները, գալիս էին խփում էին, երբ որ սնա մեջ էր լինում, քանդում էին, դեռ ստուկաչ մնաց, ինչևից է, հիմա ավելի վատ բաներ են անում, դրա մասին չխոսամ, հա, հիմա մենք այսպես ասեմ, ես մատնիչ բառը չեմ ցանկանում տվյալ բառում սեքսոտ բառը օգտագործել, որտեղ հարցը շատ ավելի լուրջ է դրած։ Վերցնենք դասական են վերցնում, չեմ վերցնում Հայաստանի Հանրապետությունը, որտեղ մեր օրինակները շատ վատ կլինեն, եթե բերեմ մեր օրինակները։ Դասական օրինակ վերցնենք կուսակցությունը, որը իր գործնեությունն է ծավալել տվյալ երկրի սահմաններում, լրիվ օրինական, բայց չէ որ կարող են այդ կուսակցություն մութ գործել մարդիկ։ Օրինակ, մեր ոչ այսպես ասենք բարեկամաբար տրամադրված, ասենք ֆուտբոլային մի երկրից, ասենք Թուրքիայից, օրինակ եմ ասում։ Բայց չէ որ մենք այնտեղ պետք է ամուսնությունը ունենա որոշակի դիրքեր, որպեսզի հաղթահարի նման մուտքերը։ Այդ մարդիկ պատրաստ չեն օպերատիվ աշխատանքի, իրենք չեն իմանում թե ինչ կարողա ճշտամին անել, ոնց կարող է իրենց զուսակցության ներսում ուղղորդել մեր երկրի դեմ, օրինակ, չէ՞։ Ես պետք է ունենամ օպերատիվ որոշակի հիմքեր, որպեսզի կարողանամ դրան դիմակայել։ Բայց ես չեմ վերցնում այսօր վատ տարբերակը, որ այդ հավաքագրումը արվում է, որ ասենք թե ժառանգությանը ինչ-որ վնաս ներսում պարտադիր պատճառ։ Եթե այդպես լիներ, մի քիչ ուրիշ ձևի կլիներ շատ ամեն ինչ, էլի։ Ես վերցնում դասական օրինակը։ Ես գտնում եմ, որ դա պետք է արվի, այդ պատնեշը օտարերկրյա հետախուզությունների դիմացը արգրավելու համար։ Դաշնակցությունում թուրքական շպիոն կա։ Ես հասկացա։ Խոսքը չէ, պարոն Եղիազարյանն ասաց, որ օրինակ, որ ասենք ազգային ամենատաղության ծառայությունը պետք է զբաղվի հակահետախուզությամբ։ Իհարկե պետք է զբաղվի։ Եվ տրանսպորտում, եւ փողոցում, եւ կուսակցություններում ամենուր, բայց կուսակցությունների անդամներին հավաքագրել եւ ընդհանրապես այս թեմայով խոսելուց վերանալ հայկական իրականությունից չի կարելի։ Ես ձեզ առաջարկում եմ վերադառնանք մեր իրականություն։ Ինչով է զբաղված ձեր ասած ժանդարմերիա։ Հայաստանում չկա ազգային ամենատաղության ծառայություն։ Հայաստանում ազգային ամենատաղության ծառայությունը չի ծառայում պետությանը, դա ծառայում է օրվա իշխող կուսակցությանը եւ օրվա իշխող կուսակցապետին։ Ասենք այսօր Սերժ Սարգսյանին, երեկ Ռոբերտ Քոչարյանին, դրանից առաջ Լևոն Տեր-Պետրոսյանին ծառայում են օրվա իշխանավորին, եւ օրվա իշխանավորին ծառայող կառույցը լիարժեք չի կարող զբաղվել ձեր ասած գործառույթներով, իրականացնել դրանք, ասենք ենթադրենք պաշտպանել պետական անվտանգությունը ձեր ասած տրտեսներից, կուսակցություններում կամ ոչ կուսակցություններում։ Նրանք այսօր զբաղված են, գոնե մենք դուք ձեր փորձից գիտեք, գոնե մեր անցած այս վերջին մի քանի տարիների փորձից գիտենք, թե նրանք թե կազմակերպությունը, ազգային անվտանգության ծառայությունը ինչ խնդիրներ է իր առաջ դրել եւ ինչ եղանակներով է լուծել։ Դրա զոհերը մենք բոլորս ենք եղել։ Մեկը ես։ Ես շուտեցի ձեզ ճշտել։ Մենք բոլորս ենք։ Մեկը իմ 135 ընկերները։ Այո։ Օրինակ։ Դա ազգային անվտանգությունն է արել։ Իհարկե։ Ես ասեմ, կոնկրետ մեր դեպքում, մարտի 1-ի դեպքով, դեպքերի հետ կապված, առանց ազգային անվտանգության չի եղել այս ամենը։ Ո՞րն է դերը, ազգային անվտանգության ո՞րն է դերը։ Գիտեք, մեզ ինչպես եք պատկերացնում, այդքան մարդ վերցեցին, լցեցին բանտերը եւ ոչ մեկի վրա քրեական օրենսգրքի իրանց հոդվածից ոչ մեկը չիրականացավ, չափածվեց։ Դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ այն գլխից խոտան է եղել, ոչ թե խոտան է եղել, միտումնավոր գնացել են հանցագործության։ Այո, այո։ Ժողովրդի ձայնը լրացնելու համար, ահաբեկելու համար մեզ վերցրեցին, որպեսզի մնացածներին ահաբեկեն, որ մենք հիշեք ինչ ընտրություն ցանկանանք նայել կանցկացնենք։ ԱԱՑ-ն ինչ կապ ուներ, ի՞նչ դեր էր խաղում դրա հետ։ ԱԱՑ-ն ուղիղ կապ ուներ։ Նայեր գլխավորում այդ ամեն ինչը։ Որտեղ դա ազգային անվտանգության հետ կապված խնդիրներ են, որտեղ մեր երկիրը կանգնած էր քաղաքացական պատերազմի
իրենք են հրարում դա։ Ես զիներ կանգնած, անօրինականությունները մի ամբողջ շարան են եղել, մարդիկ են գնդակ, անմեղ երեխաներ են գնդակահարվել, եթե ԱԱՑ-ն կապ չունի, բա ով կապ ունի։ Էլ չասենք, որ քրեական գործը հարուցվել էր հենց այդ կազմակերպության շրջանակներում։ Այսինքն սահմանադրական կարգի տապալման փորձ պարոն Եղիազարյանը որ արել է, նրանք են հարուցել 300 եւ 225 հոդոցները։ Էլ չեմ ասում, որ կուզենայի անպայման այդ ձեր բարձրացրած հարցը ես չեմ շեղում թեմայից, բարձրացրած խնդրի շրջանակներում, ուղղակի անդրադառնանք նաեւ այդ հարցին, թե ինչ է նշանակում այսօրվա ազգային անվտանգության ծառայությունում ունենալ սահմանադրական կարգի պահպանության վարշություն։ Ինչ խնդիր է լուծում այդ վարշությունը։ Բացի նրանից, որ հոդվածներ է դնում քաղաքական հակառակորդների վրա, պետք է լինի արդյունք դա չէ։ Եվ ինչ է նշան, անկեղծ ասած, եթե Հայաստանը չի, եթե Հայաստանը չէ, Հայաստանն է, եթե Հայաստանի կարգի երկիր չի, դա անհրաժեշտություն է, բայց արյունի տես, որ այդ վարչությունը ուղիղ միտված է, ուղիղ նշանառության տակ է վերցված ընդդիմությունը, որպեսզի ներսում աշխատեն եւ հնարավորն է գոնե այնպես աշխատեն, որ այդ հոդվածները, որ երբ որ կներեք այդ բառը օգտագործում, կարում էին իմ ընկերների ինձ վրա, այնպես կարեին, որ մենք նստեինք։ Այդքան խելք չունեն ուղղակի։ Այսինքն կարող է։ Ասացեք, խնդրեմ, եթե այս դեպքը, չէ, վերցնենք, չէ, նույն վերադառնալով, եթե դա ազգային անվտանգության աշխատակից չէր, ի՞նչ է խանգարում ԱԱՑ-ին հայտարել, որ դա մեր հետ կապ չունի։ Ինչպես որ հիշում եք, Վարդան Օսկանյանին եւ Լևոն Զուրաբյանին գաղտնալսում էին, ասացին այդ մենք չենք։ Գիտեք, սա ավելի շատ մասնագիտական հարց է, որ պարոն Եղիազարյանը պատասխանի։ Ես բայց ինչքան գիտեմ, հատուկ ծառայությունները չեն մեկնաբանում։ Ասացեք, մեկնաբանում են, ներ ո՞նց, ասենք թե ստորագրում են մի խումբ ընկերներ։ Հա, այդ ձեր դեպքում, հա։ Օրինակ, ես հիմա դիում եմ, էլի, եթե իմ այդ հարցեր կան, տղաներ, ստորագրեք ձեր անուն ազգանունները դրեք դրա տակ։ Մի խումբ ընկերներ, ես մենակ մահախոսական եմ ներեցեք տակ կարդալ։ Դա իրաց մահախոսականն է։ Դա իրաց մահախոս, իրաց մահախոսականն է, չէ, բայց ինչի, այն ժամանակ, երբ որ ասենք թե ցանկանում են մեկին կործանել, Պրավդայում գրում են մի խումբ ընկերներ։ Այդ սարսափելի օրինակը կախ մի խումբ ընկերների։ Հիմա այդ մի խումբ ընկերները ծպտուն չեն հանելու, ձայն չեն հանելու։ Ինչի մասին ձայն հանեն։ Եթե ձայն հանեն, մենք իհարկե դիրքավորվեն, էլի, իմ դեպքում կարելի էր օրինակ հայուրյանք տպել, մարդկանց ցուրմացան մեջ քսել ու ես ստորագրել մի խումբ ընկերներ։ Թող ստորագրի Գորիկ Հակոբյան։ Ես ավելի հետաքրիր բան այսօր կասեի եթերում, շատ հետաքրիր բան կասեի։ Բայ մի հատ ասեք էլի։ Ինչ ես այսպես ասեմ, էլի, ես սրանց քարերին եմ նայում։ Իո, իրոք այնպեսի բան կասեմ, շատ հետաքրքիր, վերին աշանի հետաքրքիր, եւ մի բան չեմ կարող, մի շատ բաներ կարող եմ ասել։ Խնդիրը հետեւյալում է։ Հիմա իրանք իրոք հիմար վիճակի մեջ են, չեն կարող ասել, որ աշխատող է, եւ չեն կարող ասել, որ մեր աշխատողը չի։ Հիմա այս վիճակի մեջ են։ Ընդհանուր առմամբ այն հարցերը, երբ որ մամուլը ինչ շատ են տվել այդ հարցը, այսքանի օր է դիմել այդ հարցերը, ասեմ ձեզ, որ ես միշտ երկու կերպ եմ նայում խնդրին։ Այս խնդիրը 2:30 ունի։ Առաջի երեսից նայա, որ իրենց սուր պարտականությունն է օպերատիվ դիրքեր ունենալը, եւ մի խնդիրա, թե ինֆորմացիան ամեր պակաս, թե այս տղայը ո՞նց են վարվել կոնկրետ։ Որտեղ այդ ձայնագրությունը ոչ մի բան չի ասում դեռ։ Հա, ձայնագրությունը լիարժեք բան չի ասում, բայց դե հիմա ասենք, ես ինչքան գիտեմ, մասնագետները պետք է բան անեն, նախապես ասենք հոգեբանական այդ բանը հասկանան, դա մեր մարդը պատրաստ է, կարող է լինել այդպեսին, չի կարող լինել։ Եթե համաձայնի, եթե պարոն Վարդանյան, ես նա հավատացնում եմ, ենթադրենք, պարոն Վարդան Հարությունյան, պարոն Հարությունյան, ձեզ մի բան ասեմ, ուղղակի այսպես է եղել, միանշանակ սա եղել է երկրորդ ռաունդը, չէ՞։ Հա, սա եղել է երրորդ չորրորդ։ Միանշանակ, կամ երրորդ, կամ չորրորդ, ինչի՞ց է, այդ խոսակցությունից է երևում, որ առաջին հանգամ։ Գոզման նախորդ անգամ ուրիշ բան ասացան։ Այսինքն, այս երիտասարդը միանշանակ ժառանգությունում սրա մասին պատմել է, եւ դրա արդյունքը եղել է ձայնագրությունը։ Ես կարող եմ ենթադրել դա։ Կամ ժառանգությունում, կամ մեկ ուրիշ տեղ։ Դե ի՞նչ, այսինքն կարող եմ ժառանգությունում էլ պատմել։ Այդ հավաքագրողը այդքան ներեցեք ֆրայերա, որ չի մտածում, որ իրան պիտի ծայնագրի։ Դե դրամար եմ ասում, որ միգուցե աշխատողի հետ մենք գործ չունենք, որտեղ հանդեպես այնպես կտաներ խոսակցություն, որ ձայնագրության դեպքում այդ հիմար բաները չեն չէին, օրինակ եմ ասում, կամ էլ այն հնարավորությունը չունեն, որ իրենց հետ որոշակի սակ տեղափոխեն։ ես հիշում եմ մեկը կար, անտատ մի հատ քեսով էր ման գալիս, այդ սակն է, որը թույլ չէր տալիս, որ իրան ձայնագրեն, հակաձայնագրի չէին, ինչևիցե
Դե մեր երկիր այդ հնարավորությունները չունի, այդ օպերայի հնարավորությունները չեր ունենալ սա գնալու։ Բայց խնդիրը այստեղ այլ հարցության վրա պետք է դնել։ Եթե ժառանգությունը գիտեր դրա մասին, կամ գիտեր խմբագրությունը դրա մասին, չէ՞ որ կարելի ավելի լուրջ տեղեկություններ հավաքել այդ անձի մասին եւ գոնե նրան նկար այսօր ունենալ։ Որ պարզենք այս մարդը աշխատակից, աշխատակից չի, ով է, ինչա, ի վերջո հազար բան կարող է լինել։ Հիմա ես չեմ կարող ասել, ով քերեն կազմակերպված էր դա ամենակետ երիտասարդի նախաձեռնություններ, թե չէ, բայց որ հաստատ դա առաջի հանդիպումը չի դահական հայտը, բայց նորից եմ կրկնում, ինձ համար շատ ավելի կարևոր է քննարկել եւ խոսել, թե ինչու է ազգային անվտանգության ծառայությունը փորձում, ինձ զրդ առաջի բացատրություն այնքան բան չի էլի փորձում Հայաստանում այս իրավիճակում ունենալ ինչ գործակալներ կուսակցություններում, դա դատապարտելի է, թե ինչու է ազգային անվտանգության ծառայությունը սևեռված ընդդիմության վրա, թե ինչու ազգային անվտանգության ծառայությունը չի զբաղվում պետական անվտանգությամբ, ասենք ատոմակայանում պիտի ունենա, չէ, գործակալ ամենտեղ թող ունենան, ով է բան ասում, բայց նրանք չի կարող հասկացան, նրանք ունեն օրինական գործություն ունեն օրենքով թույլատրելու գործեր եւ չթույլատրելու բաներ, հիմա երբ որ դուք եկաք ազգային անվտանգության կոմիտե, ձեր առաջ խնդիր էր դրել պետական իշխանությունը այդ տարիների, լուծարել, չէ՞, այդ քաղաքական հետապնդման զբաղվող վարչությունը, 5-րդ վարչությունը, եւ դուք դա լուծարեցիք։ Չկա։ Որովհետեւ այո, չկա։ Հետո եկավ մեկ ուրիշ, չէ՞, չէ, հետո եկավ ուրիշ իշխանություն, անմիջապես շատ արագ, մի 2 տարի, 3 տարվա ընթացքում Սերժ Սարգսյանը նշանակվեց ազգային անվտանգությունում ղեկավար եւ ստեղծեցին այդ սահմանադրական կարգի վրա, այո, այո, այսինքն դա պոլիտիկիսկի սեսկի ռուսական ասացքն է, այո, այո, ճիշտն է, չպիտի լինի քաղաքական, ես կարծում եմ ոչ թե քաղաքական հետապնդում, եթե մենք խոսում ենք, ես այսպես ասեմ, ես ժողովրդավար չեմ, ես կարող եմ երկար բացել ինչու ժողովրդավար չեմ, որտեւ ժողովրդավարությունը համարում եմ հիմարի համար դականակ, հիմա բայց դեմ եք քաղաքական հետապնդումներին, դեմ ենք ցանկացած քաղաքական հետապնդման, որտեւ առանց ընդդիմության դուք պատկերացնում եք, մենք այսքան ասում ենք, չէ՞, սրանք ինչ են անում, դուք պատկերացրեք, որ մենք հանգարս չկան եւ սրանք ինչ են անելու, մեկից կործանեն երկիրը, ասենք 10 րոպե չկա ընդդիմությունը, երկիր գոյություն չունի, եթե այդ դեպքում իրենք պետք է ուրախ լինեն, ուղղակի ուրախ լինեմ, որ ընդդիմություն կա, համենդեպս զսպաշապի կա ընդդիմությունը հակցնում այն որոշ լկտիներին, որ ուզում են, ցանկանում են քարապատկել այս լկտիությունը, այս առումով ես եթե վերադառնան քաղաքական սիսկին, վերադառնան քաղաքական հետապնդմանը, քաղաքական ուրեմն այսպես ասեմ, քաղաքական գործիչների մեջ օպերատիվ ուրեմն հնարավորություններ ունենալու, հիմքեր ունենալու, ես իմ կարծիքը ասեցի, որ անհրաժեշտ եմ համարում, որպես ում են կոտար երկրա երկրների առաջ հակայտացնում պարտերը պետք է այդ պատնեշը դնի, բայց մի ուրիշ խնդիր է, եթե դա ուղղորդված է նրան, որպեսզի մենք շարով տանք մարկանց, հենց դրանով են զբաղված, մենք օգտագործենք այդ գործակալական ցանցը մարկանց ուղակի տմարդի հետապնդելու եւ հետագայում կեղծ ապացուներ հավաքելու համար, սա խնդրի երկրորդ երեսը, հենց այդ երեսի մասին ենք մենք խոսում, ես բանը մի բան ասեմ, Վարդանավորը ձեզ դուր չի գա, ինձ պետք չի հավաքագրել, հա, եթե ես տեսնեմ, որ իմ պետության ինչ որ բան է սպառնում, իհարկե անվտանգության, ես կդիմեմ Երևանի քաղաքային ուրեմն վարչության ԱԱՑ-ին, համապատասխան աշխատողներին եւ կասեմ, սենց բան կա, այսինքն էլ ինչի համար պիտի ինձ ասեն, դու պիտի ասես, ես առանձնատ էլ կասեմ, չէ, այդ դու կասես, դու նախ դու գիտես դա, այդպես չի, այդ դու կասենք, այդպես չի, ուղղակի հարցը դրված, այո, նույն ասենք թե Հարությունյանը միանշանակ, որը միշտ դեմ է եղել ցանկացած իշխանության, որտեղ ինտելիգենտ է, այս Վարդանի մասին է, այո, ահա, այո, լավ, ովեն մտորականը, որը դեմ է իշխանության, ամջապես վերածվում է ինտելիգենտի, այս պարագայում այդ ձերբ տարբերակում եք դուք ասում, այո, ցանկացած Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որը տեսնի, որ իր երկրին վտանգ է սպառնում, պարտավոր է 1 ժամ առաջ այդ մասին տեղեկացնելու իր
պետության հավաքագրերը ասում են այդ վերաբերյալ բայց նորից ենք վերադառնանք հավաքարում են ոչ թե պետական անվտանգության ճարը ձեր օրինակը դասական օրինակ այդ մի խառնեք ասեցի քաղաքական նկատառումով քաղաքացու օրինակ եք վերում չէ որ մենակ բոլորը քաղաքացիներ են ցավոքսերը քաղաքացի չեն ուրեմն օկտատերերից մեկը հարցնում է պարոն Եղիազարյան անդրադառնալով լիսկայի անպատժելի եւ հակահայկական կերպարին արդյոք չեք հանգում այն եզրակացության որ նա ամենայն հավանականությամբ հանդիսանում է Թուրքիայի կամ Ադրբեջանի կողմից հավաքագրած գործակալ եւ ձեր կարծիքով նա եւ նրա նմանները ինչպիսի պատժի են արժանի ես խնդրում եմ ես բազմապես կարդում եմ հարցը այո եթե կոնկրետ ինձ հարցնում եք ասեմ գնդակարություն այ անկեղծ եմ ասում որտեղ նման մարդկանց եթե անպատժելի մարդ են սպանում եթե հանիրավի մի ամբողջ մարդ տերորի են ենթարկում որ հանիրավի օրը ցերեկով այն նայում եմ այն հոր վրա այն դժբախտ հոր վրա այդ Բուդաղյանի վրա եւ ասեմ թե որ խորը կսկիցով եմ այդ ամեն ինչ վրա նայում այդ մարդիկ ուղիղ ըստ ինձ ոչ թե ծմա բանտակության արժանի գնդակարության են արժանի որովհետեւ ամեն օր մնալը ամեն օր մնանդը մեր երկրին մեր երեխաներին ուղղակի վնաս է բերելու մեր հասարակությանը բայց Սուրի Խաչատրյանը գործակալ չի չէ թուրքական հիմա թուրքական ես ցանկանում եմ դրան ես մամուլում շատ հետաքրքիր բաներ եմ կարդացել թե ինչպես են ժամանակին ուրեմն Շուշիում բռնաբարության գործով նրան բռնել տարել հետո ոնց են պատահական բաց շուտ բաց թողել են տեղից բան նման ակնարկներ եղել է բայց ցավոք սրտի մենք ձեր հետ ապրում ենք մի երկրում երբ որ ասենք թե այդ Սուրի Խաչատրյանի գործով ոչ մեկը չի զբաղվի այն մարդկանց կարան հարուրներով տանել հանիրավի բանտերը լցնել բայց օրինակ Սուրիկ Խաչատրյանի պարագայում զենքը որպեսզի ասեն օրինականա թե օրինական չի տևեց երկու ամիս ընդամենը 15 վայրկյանոց խնդիր է հարցում են ներողություն որտեղ է ձեր փաստաթուղթը զենքի հեսա ներկայացնում եմ փաստաթուղթը կա օրինականա չկա օրինականա մենք դրա համար երբ որ ես օրինակ եմ վերում ասում Հայաստանում չի կարելի օրինակ վերել Ես կարող եմ բերել տարբեր երկրների համար օրինակներ, բայց Հայաստանի համար օրինակը բերել սարսափա։ Ասեմ ձեզ, ըստ ինձ, եթե վեսնենք, եթե այն ինչ որ գրվել է Սուրիկ Խաչատրյանի մասին, դրա 10%-ը ճշմարտությունն է, ուրեմն ասեմ, ըստ ինձ պետք է գնդակարվի։ Ուրեմն Գևորգ Թոսունյանը, հարցնում է. Ինչի համար է ստեղծվել ԿԳԲ-ն, այդ ինձ թվում է դուք պիտի ասեք, եւ հիմնական գործառույթները նախապես շնորհակալություն։ Ինչի համար է ստեղծվել ԿԳԲ-ն, այդ սովետական ԿԳԲ-ն էր, որ ստեղծվեց Չեկայի հիմքի վրա դեռ 18 թվականից, ստեղծվել էր կոմունիստները ստեղծեցին մի կառույց, նպատակը Լենինը հայտարարեց, որ դա մի պետք է լինի մի հանձնաժողով, որը պետք է զբաղվի գեր կարևոր հարցերով, իրենց քաղաքական հակառակորդների դեմ պայքարելու համար։ Եվ նրանք հաջողությամբ 20-ական թվականներին պայքարեցին կոլեկտիվիզացում ասացրեցին, այնուհետև դա վերանվանեցին պետական անվտանգության կոմիտե, դա 37 թվականներ եւ այն եւ այդ ամենին չեղավ։ Դա ստեղծվել էր հետագայի մտեւ մտավ, ասենք, պետական անվտանգությունը նաեւ կառույցներ էին դրանք, որ տարբեր տեղեր գործում էին, բայց ստեղծվել է մի կառույց, որը այսօր մեզ հետ ոչ մի առնչություն պետք է չունենար Հայաստանի, անկախ Հայաստանի Հանրապետության հետ։ Դա պետք է մնար մեր պատմության մեջ։ Մենք պետք է ունենայինք մեր ազգային անվտանգության ծառայությունը։ Առանց այն ծանրոցի, առանց այն գիրի, որ կախված է մեր ոտքից։ Առանց ԿԳԲ-ական պատմության, առանց ՉԿ-ական պատմության։ Պետք է ունենայինք մեր մաքուր պատմությունը, եւ այսօրվա մեր ազգային անվտանգության ծառայության ցանկացած աշխատակից ցանկացած սպա պետք է հպարտորեն քայլեր մեր անկախ հանրապետության փողոցում եւ ասել, ես Հայաստանի Հանրապետության անկախ հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակից եմ, ոչ թե իրենց աշխատասենյակների պատերին կախեին Ձերժենսկու նկարը, Լենինի նկարն էլ պահեին, որ հանկարծ չերևար, եւ հպարտանային իրենց ոչ իրենց անցյալով։ Դա մեր անցյալը չի։ Դա մեր անցյալը չի, դա մի հատ մեռած ոչնչացած գոյություն չունեցող պետության, սովետական միության պատմությունը եւ անցյալ։ Հա, ներկայումս չկան մարդիկ, որոնք հպարտորեն կատարում են իրենց պարտականությունը։ Կարծում եմ կան։ ԱԱՑ-ում։ ԱԱՑ-ի 90%-ը։ ԱԱՑ-ի 90%-ը դրանք մարդիկ են, որոնք ուղակի նույնիսկ ընտանիք չպայելու մակարդակով, երեխա չպայելու մակարդակով գնում են աշխատանքի եւ ամեն օր սրբորեն կատարում են իրենց գործը, իրենց աշխատանքը։ Իսկ ինչ վերաբերում է նրան, որ մենք պետք է մեր ազգային անվտանգությունը ստեղծենք զրոյից եւ այդպես բարձրանայինք, ես ասեմ, որ այսօր անդադ խոսվում է սոտական միության վատ կողմերի մասին
Եվ ոչ իման չի խոսում նրա մասին, որ այս 72 տարվա ընթացքում այս ինչ որ տեսնում եք, այս շենքերը, փողոցները, Երևան քաղաքը, ընդհանրապես Հայաստանը, գետնապոր Հայաստանից պետականությունը, այս մեր պետությունը, որը ԽՍՀՄ էր կոչվում, այդ շրջանակներում մենք այդ գետնապորից դուրս եկանք, նստեցինք շենքերի մեջ, ինչևից է, ես հիմա կարող եմ ասել կրթության մասին, կարող եմ ասել առողջապահության մասին, ասեմ անվտանգության մասին. ԽՍՀՄ-ի անվտանգություն լավագույններից է, ձեր տարբերակը, պարոն Հարությունյան, այդ վատագույն տարբերակներից է, երբ որ այլախոհության համար պետք է մարդ դատապարտվել, վատագույն տարբերակներից է, բայց ես չեմ կարող ասել մի երկիր, որը, ես ձեզ միան ասեմ, ժողովրդավարության ֆորպոստ Միացյալ Նահանգներ միջև 1968 թվականը հանիրավի այլախոհության համար տարբեր պատճառաբանություններով մարդիկ բանտեր էին գնում։ Հա, եղել է, ինչ։ Ոնց է։ Բա ինչի դրա մասին չենք խոսում։ Խոսում ենք։ Բա ինչի չենք ասում։ Սևերի շարժումը մենակ ասենք։ Ինչի չենք ասում, որ ինչ ոչ միայն Սևերի շարժումը, ոչ էլ Լյութեր Քինգի սպանությունը։ Դուք մի հատ հիշեք, թե ինչ եղավ 45 թվականից հետո բոլոր այն ճապոնացների հետ, որոնք բնակվում են Միացյալ Նահանգներում։ Եկեք խնդրենք մենք Արամին Աբրահամյան, որ մի օր մեզ հրավիրի այսինքն զրույցի, այդ ժամանակ մենք խոսենք ընդհանրապես սովետական ԿԳԲ-ի մասին։ Խոսանք, որ ասում ենք ամենալավն է, իմ կարծիքով այդ կառույցը լավագույն օպերատիվ միավորներ է արձանագրել։ Ոչ, լավագույն օպերատիվ միավորն է եղել սովետականը։ Եթե ինչ, ես եթե վերցնենք իրանց պատմությունը, դե չարժի քորանալ, սա լուրջ թեմա է, ավելի լուրջ թեմա է, քան հավաքագրման թեման։ Հաստատ 100%-ով, հա։ Այնուամենայնիվ, այ տեսեք, առաջ ինչի համար կարող էին մարդկանց գաղտնալ լսել կամ չգիտեմ ստուկաչներ պահել, մարդը չգիտեմ Խոհանոցում Բրեժնևի մասին անեկդոտ պատմեց, այ վատ մարդ է, կամ ասեց Ռիչարդ Նիքսոնը լավ մարդ է, ուրեմն պետք է նրան հետապնդել։ Եվ հիմա այդպիսի բան չկա, չէ՞, բոլորը կարող են հանգիստ կլնգել ու ազատ արտահայտել։ Այո, ազատ արտահայտել։ Հիմա մոտավորապես նույն նախկին հարցի շարունակությունն է սա, իմ կարծիքով դա գալիս է անցյալ բանից, անցյալի էներգիայով, այդ սովետական էներգիայով, որ անպայման դա պետք է լինի, բայց ես ուզում եմ պարոն Եղիազարյանի խոսքին մի բան ավելացնել, այդ որ ազգային անվտանգությունում մեր կան մարդիկ, ովքեր զբաղված են պետական անվտանգությամբ, ազգային անվտանգությամբ, նորմալ աշխատում են։ Լրջագույն։ Ես դրա վառ օրինակներից մեկը բերեմ դատախազության վրա։ Երբ որ պարոն Եղիազարյանը նստած էր ազգային անվտանգության մեկուսարանում, ես կազմակերպում էի դատախազություն, ես նրանցից մեկն եմ, ես չէի գնում։ Մենք կազմակերպում ենք դատախազության մեջ ակցիա էր։ Ազատություն, այո, ազատություն քաղաքական տարկերներ, այո։ Հիմա մեր ընկերների հետ նստած ենք, այն հետը կանայք որպես կանոն առաջն էին կանգնում, մենք հետ հետևը։ Մեկը բացում է դատախազության դուրը, որտեղ ոստիկաններս են շարք են կանգնում։ Երկու հոգի դատախազությունից դուրս են գալիս։ Անցնում են ճանապարհը, դեմոնստրատիվ, ցուցադրաբար։ Անցնում են ճանապարհը, գալիս են մեր մոտ։ Մեր հետ կանգնածներից մեկը իրանց ընկերն է։ Մոտենում եւ ասում են, որ այդ շենքում ձեր հայհոյանքներին արժանի է 10 մարդ։ Մենք բոլորս գիտենք, որ դուք ճիշտ եք։ Եկել ենք ձեզ ասենք այդ մասին։ Օրը ցերեկով բոլորի աչքի առաջ։ Դատախազության իրանք իրանց գործեր։ Այո, դատախազության։ Գոնե, գոնե ֆիքսեք այդ ազնիվ տղան։ Չէ, չէ։ Ես գիտեմ իրանց անունները։ Որտեվ էս ամենը երկաչի տվելու, որ հետագայում, որ ասենք, որ նման մարդիկ են եղել այդ ցաներ օրերի, որ իրանք էսպես են բալ, քաղաքացու։ Եվ բոլորովին չի բացառում, որ նաև ազգային անվտանգությունում կան, բայց մենք խոսում ենք դա բացասական։ Ասեմ, մեծամասնությունը 90%-ը ազգանունների գործով են զբաղված։ Շատ շնորհակալություն ձեր զրույցի համար, սիրելի բարեկամներ, մենք զրուցում էինք ազգային անվտանգության պետական վարչության պետի նախկին տեղակալ գրող Գուրգեն Եղիազարյանի եւ իր պաշտպան Վարդան Հարությունյանի հետ։ Շնորհակալություն, մենք կհանդիպենք մյուս շաբաթվա ընթացքում, տեսնում։